Մեկ ժամից բոլոր հարցերի Նաղման Վարդանյանի հետ միասին սիրով կպատասխանեմ։ Ամեն ինչ տևեց ոչ թե 1 ժամ, այլ 10 րոպե։ Բաղրամյան 26-ում ամեն ինչ գրեթե այնպես է, ինչպես 1 տարի 3 ամիս առաջ էր։ ՀՀԿ-ն ու Հոյդան նորից են պաշտոնականացնում հարաբերությունները։ Կենտրոնում ՀՀԿ ղեկավարն է Սերժ Սարգսյանի կողքին Հոյդա բյուրոյի ներկայացուցիչ Հրանտ Մարգարյանը, նրանցից աջ ու ձախ հանրապետական ու դաշնակցական պատգամավորներ ու պաշտոնյաներ։ Փաստաթղթի տակ նորից ՀՀԿ փոխնախագահ Արմեն Աշոտյանն է իր ստորագրությունը դնում և Հոյդա Գերագույն մարմնի ներկայացուցիչ Աղվան Վարդանյանը։ Ինչու հենց իրենք կատակեցին, թեթև ձեռք ունեն։ 2003, 8, 16 ու հիմա 17 Հոյդան ու ՀՀԿ-ն 4-րդ անգամ են ամեն ինչ սկսում նոր փաստաթղթից։ Առաջին հայացքից թվում է, թե 2016-ի փետրվարից հետո այս առումով շատ բան չի փոխվել, բայց դա միայն առաջին հայացքից։ Այն ժամանակ այլ վարչապետ էր ներկա ստորագրմանը, հիմա այլ։ Այն ժամանակ քաղաքական համագործակցության համաձայնագիր էր, հիմա կոալիցիոն հուշագիր։ Այս անվանումը բխում է մեր սահմանադրությունից և ազգային ժողովի կանոնակարգ օրենքից, քանի որ ընտրությունից հետո պետք է քաղաքական ուժերը դիրքավորվեն և անվանումը քաղաքական կոալիցիա գալիս է այստեղից։ Նախորդ փաստաթուղթը և նորը լրացնում են իրար։ Կոալիցիոն հուշագրի հիմքում նոր սահմանադրությունն է, երկու ուժերի նախընտրական ծրագրերը, ազգային ժողովի ընտրությունների արդյունքը։ ՀՀԿ-ն ու Հոյդան պատասխանատվություն են ստանձնում կառավարության ամբողջ գործունեության համար։ Հիմնական ուղղությունները ազգբանակն է, տնտեսության զարգացումը, կոռուպցիայի դեմ պայքարը, մարդու իրավունքները։ Գլխավոր նորույթը նախորդ փաստաթղթում համագործակցության ժամկետ ֆիքսված չէր, այս դեպքում հստակ գրվում է. կոալիցիան կգործի մինչև 2022-ը, 6-րդ գումարման խորհրդարանի ավարտը։ Մենք պարտավորվել ենք երկու կողմերով սահմանադրությունից բխող օրենքների և սահմանադրական նշանակություն ունեցող որոշումների արդյունքում որդեգրել կոնսենսուսի կամ համախոհության սկզբունքը։ Մենք թույլ ենք տալիս նաև իրար որոշակի պարագաներում ունենալ քաղաքական տարաձայնություններ, որոնք կարող են նաև հատուկ կարծիքի ձևով արտահայտվել, սակայն կոալիցիայի որոշումները դառնում են պարտադիր իշխանական բոլոր օղակների համար։ Կարծում եմ, այս տեքստը իրականում Խորհրդարանական Հանրապետության ներսում կոալիցիոն համագործակցության տեսակետից աննախադեպ տեքստ է։ Ամենաինտրիգային պաշտոնների հարցի պատասխանը մասնակիորեն հենց հուշագրում է 3-րդ դրույթում։ Պաշտոնները բաշխում են խորհրդակցությունների միջոցով։ Կարևոր բացառություն կա. վարչապետի առաջադրման իրավունք ունի միայն հանրապետականը։ Սա սպառիչ քաղաքական և իրավական և հրապարակային պատասխանն է ձեր մտահոգություններին, թե ինչ է լինելու 18 թվականի ապրիլի հետո։ Նախարարական քանի պորտֆել այս անգամ կստանա այժմ 3 նախարար, 2 մարզպետ ունեցող դաշնակցությունը։ Անուններ առայժմ չկան։ Որևէ պաշտոնի մասին խոսք չկա։ Բոլոր խնդիրները քննարկվեն ըստ ժամանակացույցի ժամկետների։ Տրամադրվում են երկար աշխատանքի, փաստաթուղթնելի անվանում ճանապարհային քարտեզ ու ճամփան կներուց առաջ արտաբերում։ Աստված առաջ։ Շաքե Ղազարյան, Ալբերտ Գալստյան, ժամը լրատվական։